Սրբազանը հայտարարեց, որ փողոցային պայքարը կվերսկսվի։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ ֆորմատով, ինչպես է դա մեկնարկելու, երբ անց է լինելու, եթե նման բան կա։ Կարծում եմ Սրբազանը դրա մասին բավականին մանրամասն ասել է, ես ավելացնելու բան չունեմ, փողոցային պայքարը չի դադարել, ավելի մեծ ծավալներով դուրս գալու եւ հետագա քայլերի մասին Սրբազան հայրը կարծում եմ մոտ օրերս կհայտարարի, կասի, եւ դրան ավելացնելու բան չունեմ։ Միանալու եք պայքարին, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը այլ կարծիք ունի, նա կարծում է, որ չպետք է ընտրություններից առաջ գործողություններ, փողոցային պայքար իրականացվի, այլ ընտրություններով է իշխանափոխությունը հնարավոր։ Բայց ես երբ եմ թողել, որ մի հատ էլ միանամ։ Չէ, Հայաստան դաշինքը նկատի ունեինք, ոչ թե անձնապես դուք։ Հայաստան դաշինքն էլ միշտ պայքարի մեջ ա եղել, Ռոբերտ Քոչարյանը տենց չի ասել, խնդրում եմ ճիշտ մեկնաբանեք Ռոբերտ Քոչարյանի ասածները։ Ռոբերտ Քոչարյանը հետեւյալն է ասել, էլ ես կարծում եմ մի անգամ պիտի այս հարցը փակեք ու շարժվեք առաջ։ Ռոբերտ Քոչարյանը ասել է, եթե փողոցային պայքարի արդյունքում հնարավոր չլինի իշխանափոխություն անել, ուրեմն պիտի գնան ընտրությունների ճանապարհով։ Իսկ դա կարծում եմ դրանք լրիվ տարբեր բաներ են։ Իսկ մի րոպե, իսկ Հայաստան դաշինքը միշտ էլ ընդգրկված ա եղել փողոցային, սա շատ ծանրակշիռ, ես համեստորեն ասում եմ, շատ ծանրակշիռ մասնակցություն ա ունեցել փողոցային տարբեր պայքարներում, եւ կարծում եմ դուք ինքներդ եք տեսել, որ Հայաստան դաշինքի պատգամավորներն էլ, ոչ միայն ես, այլ նաեւ իմ գործընկերները շատ ակտիվ դերակատար Մենք դա գիտենք, բայց հիմա եթե պայքար լինի, արդյոք դուք կմասնակցեք։ Լավ, միանալ չասեմ, որովհետեւ միացած եք։ Կմասնակցեք այս անգամ, որովհետեւ դիրքորոշումների, կարծիքների տարբերություն կա։ Դրա մասին Հայաստան դաշինքը կարծում եմ հայտարարություն կանի, բայց նորից եմ կրկնում, Հայաստան դաշինքը որևէ մի կաշկանդվածություն չունի փողոցային պայքարում աջակցելու, առաջնորդելու, կարևոր դերակատարություն ստանձնելու, առաջին շարքերում լինելու համար։ Պարոն Դանիելյան, ինչու են որոշ ուժեր շատ խուսափում հենց ընտրությունների տարբերակին, ինչ մտավախություններ ունեն, ընտրություններով հնարավոր է իրենք չհաղթարեն շեմը, ինչն է խնդիրը, որ այսպես որոշ շրջանակներ բացառում են 2026-ին, բայց մենք Գյումրիում տեսանք ընտրություններով, որ հնարավոր եղավ, ինչպես ընդդիմադիրներն էին պնդում, ՔՊ-ին իշխանազրկել, ինչու են Տեսեք, 2026-ին տեսեք, հարգելիս, ես հասկացա հարցը ինչ է։ Տեսեք, եթե անգամ 21 թվականին հիմա խորհրդարանական ընդդիմադիր ուժերը, որոնք կան որ խորհրդարանում, չմասնակցեին 21 թվականի ընտրություններին, այդ ընտրությունները չէին համարվելու ոչ լեգիտիմ։ Այսինքն, եթե այդտեղ մասնակցում է 25 ուժ, եթե 2, 3, 4, 5 կամ Հայաստան դաշինքն էլ չմասնակցի, դա չի նշանակում, որ այդ ընտրությունները համարվելու են ոչ լեգիտիմ եւ որևէ մի երկիր ասելու է, գիտեք ինչ, եթե այս դաշինքը չի մասնակցում, այս կուսակցություն չի մասնակցում, ուրեմն այդ ընտրությունները չեղարկում ենք։ Մենք հետեւյալն ենք ասում, ասում ենք, հարգելիներս, եթե այս պրոցեսների արդյունքում չլինի, ես էլ կողմ եմ նրան, որ բանը չհասնի ընտրություններին, եւ ոչ միայն ես, իմ գործընկերները, որ Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ, այսինքն ոչ թե առաջնորդությամբ, այլ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ղեկավարը չլինի այդ ընտրություններին, որովհետեւ դա լուրջ ազդեցություն ա ունենալու, որովհետեւ վարչական լծակներ, ապօրինություններ եւ այլ եւ այլ, այս մարդիկ պատրաստ են, հեշտ չի, որ իշխանությունները հեշտ ու հանգիստ թողելու են, որ ընտրություններում ընդդիմությունը հաղթանակ տանի։ Բայց ես ավարտեմ միտքս, հարգելիս, ավարտեմ միտքս, բայց նորից եմ կրկնում, եթե մենք անգամ չմասնակցենք էլ, նորից էլի կրկնում եմ, կներեք ես կրկնվելու համար, այդ ընտրությունները մեկը համարվելու են օրինական։ Այսինքն որոշում կա արդեն, որ մասնակցելու եք։ Մենք հիմա այսօր տենց ես լրիվ ուրիշ բան եմ ասում։ Ճիշտ հասկացա, որ նորից եթե պայքարը վերսկսվի, Բագրատ Սրբազանն է առաջնորդելու, հետևաբար շարունակելու է ուժի մնալ, որ ինքն է վարչապետի թեկնածուն, ինչպես որ օրինակ նախորդ տարի մայիսին հայտարարվել էր։ Ուրեմն Բագրատ Սրբազանը հայտարարել է, որ ինքը շարժումը շարունակելու է առաջնորդի, համենայն դեպս իմ անունից կարող եմ ասել, որ ես Սրբազանի կողքը կանգնել եմ, ոչ մի րոպե, ոչ մի վայրկյան, այն որ ասում են, որ տարաձայնություններ կա եւ այլն, մեկ մյուս, տենց բան չկա, հակառակը մենք համատեղ աշխատանք ենք տանում այդ ուղղությամբ եւ ակտիվ ներգրավելու ենք այդ գործին, Բագրատ Սրբազանը ինքը պիտի որոշի, այսուհետև ինքը հանդիսանում է թեկնածու, թե չէ, իր որոշելիք հարցն է։ Ես բան կա, հա, արգելք կա իր հետ դա այդ հարցին պիտի պատասխանի Սրբազան Հայգերի Փայլակ։ Մեկ տարի առաջ եւս գիտեք, որ հայտարարում էր, որ բոլոր օրենքներն էլ, բոլոր օրենքներն էլ մի օր փոփոխության ենթակա են։ Այսինքն չկա տենց օրենք, որը իմպերատիվ լինի եւ տարիներ շարունակ այդ օրենքը փոփոխության չենթարկվի։ Այսինքն ցանկացած պահի հնարավոր է խորհրդարանը նաեւ այդ փոփոխությունները անի։ Այսինքն փողոցը պիտի թելադրի, փողոցը կարա ազդի եւ այն դրույթը, որը որ ասում են իբր խանգարում է, որովհետեւ բացի այդ նաեւ սահմանադրական, այսպես սահմանադրական օրենքի մասնագետներ, որ նեղ մասնագիտացված են, նաեւ այդ մարդիկ են ասում, որ անգամ այս պարագայում, երկքաղաքացիության պարագայում հնարավոր է այդ թեկնածության առաջադրում, այսինքն հանրությունը հիասթափված չի, մեկ տարի առաջվա, հա, էներգետիկան, որ առկա էր փողոցում, ըստ էության ընդդիմությունը հերթական անգամ տապալման տարավ։ Տեսեք, ես չեմ համաձայն չեմ ձեր ձևակերպման հետ։ Ընդդիմությունը չի տապալել, ընդդիմությունը այն չի, որ պատրաստի այդ 70-60 հազար մարդը դուրս էր եկել ու եկանք մենք էլ տապալեցինք։ Այդ շարժումը ստեղ մի րոպե, ոչ մեկին տուն չենք ուղարկել, եթե ուշադիր նայած լինեք, ես եւ Սրբազան հայրը այդ օրերին հրապարակում ենք եղել, ոչ մեկին տուն չենք ուղարկել, տենց հայտարարություն չի եղել, տենց հայտարարություն չի եղել, թողեք միտքս, ով, եթե ցանկացողներ կան, որոնք որ ուզում են գնան, կարան գնան, մնացողները կարան մնան։ Իսկ կներեք, կներեք, թողեք միտքս ավարտեմ, հետո այդ ամեն ինչին կանդրադառնանք, թողեք միտքս ավարտեմ։ Ուրեմն այդ պրոցեսները սկսվել, գեներացվել եւ շարունակվել են այդ աննախադեպ, կարող եմ ասել, աննախադեպ պրոցեսները, որ եղել են, դա եղել է Սրբազան հոր առաջնորդությամբ, նաև մեր անմիջական մասնակցությամբ, մեր ներդրումով, այսինքն հենց այնպես չի եղել։ Եվ շատերն ասում են, որ այդ փոքր լոկալ կոնֆլիկտի համար այդքան մարդ փողոց դուրս չի գալ։ Մենք, բայց մենք տեսանք, որ դուրս եկավ նաև հավատալով, նաև հույսեր ունենալով։ Իսկ ինչ վերաբերում է դրան հաջորդիվ պրոցեսներին, ես երեկ էլ եմ ասել, հիմա էլ ասեմ։ Մենք եւ այդ օրերին ոչ մի օր, ոչ մի վայրկյան փողոցից տուն էլ չեն գնացել, չենք էլ հանգստացել։ Իսկ հաջորդ օրը, երբ որ մենք Հանրապետության հրապարակում գիշերել ենք եւ ասել ենք, ով որ ուզում է կարա մեզ հետ գիշերի, ով որ ուզում է գնա տուն, բայց առավոտը գա եւ արդեն պրոցեսներին մասնակցի, փողոցային անհնազանդության բան, ես նորից եմ կրկնում։ Այն ինչ որ մենք ունեցել ենք այդ պահին, այդ ուժերը ունեցել ենք, որ կարողացել ենք անել այն ինչ որ հնարավոր է եղել, ես էլ որոշակի հատվածի պատասխանատու եմ եղել, մարդիկ են եղել, որոնք որ խոստացել են այլ տեղեր կատարել անհնազանդության ակցիաներ, բայց այդ խոստումը չեն կատարել։ Հիմա հարց, չեմ ուզում ասեմ հետո։ Ես շատ շատ փակագծեր չեմ ուզում բացեմ, օրը կգա, ժամը կգա, եթե պատեհություն կհամարի Սրբազան հայրը դրա մասին կխոսա։ Ես եթե թույլ կտաք, եթե թույլ կտաք, եթե պիտի այս ոճով շարունակենք, չէ, եթե չէ, դե չէ, ձմռանը որտեղ ենք եղել մենք, ասենք, այս ձմռանը որտեղ ենք եղել, դե ասենք մենք, դուք էլ լուսաբանել եք այդ մեր տարբեր այցերը, տարբեր աշխատանքները, տարբեր մենք սեզոնային աշխատանք չենք տանում։ Եթե ուշադիր հետևում եք մեր աշխատանքներին, ամեն օր էլ, ամեն օր էլ, ամեն օր էլ, ամեն օր էլ, ամեն օր էլ մեր աջակիցները հայտնվում են անազատության մեջ, ոստիկանական բաժանմունքներում, տարբեր ակցիաներ իրականացնելուց, կան երևացող եւ չերևացող պրոցեսներ, շատ ավելի լավ է, որ այդ չերևացող պրոցեսները արդյունքը կարևոր է, բայց պայքարն էլ, ներդրումն էլ, դա էլ է կարևոր, որ մարդը, յուրաքանչյուր մարդ իրանից կախված ներդրումը կատարի 100%-անոց, այդ հալածանքներով, այդ ամեն պրոցեսներով մենք եւ մեր ընտանիքներն ենք ասում։ Ձեզ, մի րոպե, մի րոպե ասեմ վերջ, մի րոպե ես ասեմ, մի րոպե ես, մի րոպե ես ավարտեմ խոսքս, դուք ամեն օր էլ մամուլում տեսնում եք, որ հետապնդվում են մեր ընտանիքի անդամները, մեր համակիրները, մեր աջակիցները։ Դա նշանակում է, որ մենք պայքարում ենք որոշակի ժամանակահատված, չենք հասել մենք մեր նպատակներին, բայց ես հուսով եմ, համոզված եմ, որ մենք հասնելու ենք նրան, որ այս ապիկար իշխանությունը ի վերջո հեռացվելու են իշխանությունից։ Նիկոլ Փաշինյանը խոսում է սահմանադրական հանրաքվեի մասին։ Ըստ էության դուք ասում եք դեռ կհասնենք եւ այլն, ինչ որ բան կանենք, բայց նա արդեն մտադիր է, եթե սահմանադրական դատարանը դրական եզրակացություն չտա, գնալ հանրաքվեի։ Իր ասում են, որ վարկանիշի կտրուկ անկում ունի։ Կգնա հանրաքվեի, ինչ հույսով է գնում հանրաքվեի։ Ես խորապես համոզված եմ, որ եթե անգամ գնա հանրաքվեի, դա տապալվելու է, որովհետև մեր հայրենակիցների ճնշող մեծամասնությունը ոչ պատրաստ է, ոչ էլ կողմ է նրան, որ Ալիևի եւ Էրդողանի ցուցումով Հայաստանի Հանրապետության սահմանադրություն փոխվի։ Դա բոլորիս արժանապատվության, դա բոլորիս ուրեմն թասիբի նամուսի հարցն է։ Ինչ է նշանակում թուրքերն ու ադրբեջանցիները պահանջեն, որ մեր սահմանադրությունը փոխվի, ինքն էլ գա այստեղ բան անի, քարոզ անի, որ մեր սահմանադրությունը, բայց ո՞ւր է այդ ինքնիշխանությունը, սուվերենությունը, այս մեկը, այն մեկը, բայց որտեղ կորավ այդ ինքնիշխանությունը։ Իրանցի դեպքում օրինակ պատերազմով, ասեց, եթե սահմանազատում չանենք, պատերազմով։ Դե հիմա էլ ասեմ, հիմա էլ ասում, դե մենք պատ ենք ստացել, հյուրերին տանում է, հյուրերին հա, ճաք էլ է, այդ հյուրերին տանում է պատի մոտ, Ալիևն էլ իր հյուրերին, օտարերկրյա դեսպաններին, բան տանում է Շուշի։ Էսի պատի մոտ է տանում, էլ Շուշի է տանում։ Եվ այդ փշալարը կներեք, այդ փշալարը պատնել մեր երկրի անվտանգություն չեն ապահովում։ Տեսել եք ինչ ամրաշինական աշխատանքներ է կատարում ադրբեջանական կողմը։ Կամ այդ փշալարից մի քանի կիլոմետր հեռավորության վրա Բերդի տարածաշրջան կրակոցներ չի լինում։ Բա կներեք, այս մի քանի օր առաջ էր ընդամենը, ասում են Պարավաքար, Չինարի, Այգեձոր գյուղերում թշնամին ինտենսիվ կրակոցներ արի եւ սրանք ասում են ոչ թիրախային կրակոցներ է։ Այսինքն որ մարդ չի մահացել, դա նշանակում է ոչ թիրախային, կամ մարախ ուղղակի կրակել են, կամ ինչքան էլ մեր վրա կրակեն, մենք գնալու ենք խաղաղության դարաշրջանի, դրա տրամաբանությունը ո՞րն է։ Ալեն Սիմոնյանը ասում է խաղաղության պայմանագիրը ստորագրելուց 5 րոպե հետո հայերն ու ադրբեջանցիները սկսելու են իրար հետ առևտուր անել։ Ուզում էի ճշտել, Տավուշում պատրաստվում են ադրբեջանական կողմի հետ առևտուր։ Դուք ոնց եք պատկերացնում, եթե թշնամական պետությունը ամեն օր հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքների վրա հավակնություն ունի, ասում է արևմտյան Ադրբեջան, ցուցակներ է հրապարակում, ըստ այդ ցուցակների տարբեր տարածաշրջաններում պիտի ադրբեջանցիներով բնակեցվի։ Ալեն Սիմոնյանն էլ ասում է, ոնց է պատկերացնում, բա Արցախն ու Հայաստանը դրանք նույն բաներն են։ Արցախը մեր մի մասնիկն է։ Արցախը բոլոր ժամանակներում համարվել է ազատ, անկախ եւ դա համեմատել Հայաստանի Հանրապետության տարածքների հետ, այսինքն որ Ադրբեջանը հավակնություն ունի արևմտյան Ադրբեջանը, դա աբսուրդ է, դա ցինիզմ է։ Ոնց կարա նման համեմատություն լինել։ Արցախում էթնիկ զտման ցեղասպանության արդյունքում մի Արցախը հայաթափվել է, հազարամյակներով ապրող արցախցին, որ իր հողու ջրում ա եղել, էթնիկ զտման ցեղասպանության արդյունքում հայրենազրկվել է։ Դրանք տարբեր բաներ են։ Հիմա էլ ԵՀԿ միշկի խումբն է ուզում լուծարի։ Այն ֆորմատը, որով որ Արցախի կարգավիճակի հարցը պիտի, այո, այո, Արցախի ի վերջո կարգավիճակի հարցը պիտի որոշվեր։ Դրանք տարբեր պրոցեսներ են, խնդրում եմ, մի համեմատեք իրար հետ։ Դա անհամեմատելի պրոցեսներ են, եւ ընդհակառակը պիտի Ադրբեջան դրա համար պատասխան տա։ Մենք չենք համեմատում, Ադրբեջանն է համեմատում, եւ երբ որ Արցախի ղեկավարությունը խոսում է Ադրբեջանը գլուխը պատին է տալի, Ալիևն էլ է գլուխը պատին տալի, որ նման համեմատությունը դա անհամեմատելի է, ինքը ցեղասպան ղեկավար է, բռնապետ ղեկավար է, Ադրբեջանը չի կարող ուրեմն հավակնություններ ներկայացնել Հայաստանի Հանրապետության տարածքների վրա, ու այդ իրա բերանը լեզու դնողը հենց այս իշխանություններն են։ Երբևէ նման հայտարարություններ, եթե ես չեմ սխալվում, նախկինում նման հայտարարություններ չի արվել։ Հիմա այնքան է, այսպես ասած, հաբրգել Ալիև կոչվածը, որ արդեն բացեբաց հայտարարություններ անում եւ դրա համար պատասխանատվության չի ենթարկվում։ Բայց Հռոմի ստատուտ էին ընդունում, որ Ալիևին պատասխանատվության ենթարկեն։ Ինչ եղավ այդ Հռոմի ստատուտը։ Դանելյան, Ալեն Սիմոնյանը ասում է, որ հիմա մենք բալանսավորված քաղաքականություն ենք տանում, ոչ Ռուսաստան ենք, ոչ Արևմուտք ենք, բայց ակնհայտ է, որ այս ընթացքում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ավելի շատ փորձում է բարիդրացիական հարաբերություններ հաստատել Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Դա անգամ մենք կադրերում ենք տեսնում, թե այսպես մտերմության նշաններ են։ Դա ստացվում է, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը հիմա որ ուղղության վրա է։ Իսկ իրենք իսկապես փորձում են բալանսավորված արտաքին քաղաքականություն։ Պարզ չի Հայաստանի քաղաքականությունը ինչ ուղղության վրա է։ Դրա նաև պատկեր երևում էր նաև Տիրանայում, չէ՞։ Ալբանիայում չէր երևում Հայաստան դեպի ինչ ուղղության է, դեպի Թուրքիա Էրդողանի քավորությամբ այդ ուղղության վրա է գնում։ Իսկ որ ասում են, բա մենք այսպես չի, այնպես է, մենք ինքնիշխան ենք, այսպես ենք, այն, այսինքն ինքնիշխան պետությունում այս ընթացքում այնպիսի զարգացումներ են տեղի ունեցել, որը ինքնիշխանության հետ որևէ մի աղերս չունի։ Ասում եմ, Թուրքիան պահանջ է ներկայացնում, Հայաստանը կատարում է այդ պահանջը։ Ադրբեջանը պահանջներ է ներկայացնում, այդ պահանջները բավարարում են։ Բա դրա ինքնիշխանությունը ո՞րն է։ Կարա կասեք, Ախր աշխարհում սահմանադրությունից, անկախության հռչակագրից պետության համար ավելի թանկ ու ավելի կարևոր բան չկա։ Դու թշնամու պահանջով փոխում ես այդ սահմանադրությունը, անկախության հռչակագիրը ես ուզում փոխես, զինանշանը ես ուզում, սուվերենությունը որտեղ մնաց։ Ուր է այդ սուվերենությունը։ Այդ սուվերենությունը ո՞րն է, էլի ես ուզում եմ մի հատ շոշափեմ այդ սուվերենությունը։ Բայց իրենք ասում են մինչև Ալիևի պահանջներ մենք այդ հարցը քննարկում ենք սահմանադրության փոփոխության։ Լավ էլի, լավ էլի, լավ էլի։ Լավ էլի, լավ էլի։ Լավ, այսինքն կներեք էլի, կներեք էլի, հազար ներողություն։ Ինչ իրանց օրակարգում այն ժամանակ էլ կար, որ Արցախը, ասում են, Արցախը Հայաստան է եւ վերջ, մենք մի փոքր նվազեցնենք մեր պահանջները, ամեն ինչ լավ կլինի, նորմալ։ Որ մի իրանց ասածներն է ճիշտ։ Որ մի հիմա Արցախ բառը արտահայտությունը, ով որ Արցախ ասում, հիմա 5 անգամ ներողություն է խնդրում իր հայտարարության համար։ Ասում է լեզվիցս թռել է, չեմ ուզեցել այդ հայտարարություններն անեմ, ասինքն դա ծիծաղելի բաներ է եւ պարզ է, չէ, ախր Ալիևը հայտարարում է, որ այդ պահանջներն ունի։ Ինքը կարող է շատ բան ասի, ինքը կարող է ասի, դե մենք այն ժամանակ մտածում ենք, որ գերբն էլ պիտի փոխենք, զինանշանի մասին է խոսում։ Ինքը այն ժամանակ ասում, մենք մտածել ենք, որ մենք պիտի լուծարենք ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Մենք այն ժամանակ մենք ենք մտածել, որ ադրբեջանցիներին կարանք բերենք ստե վերաբնակ։ Մի օր էլ էդ ասելու, ասել է մեր մտքով անցնում է, որովհետև դեմոգրաֆիական խնդիր կա, դե բերեք ադրբեջանցիներին ստե բնակեցնենք։ Բայց սա աբսուրդ է։ Մեկ հարց էլի, ներողություն։ Վերջերս իշխանական պատգամավորներից մեկը այսպիսի մի անդրադառնալ։ Փայլակին չեք թողում հարց տա։ Նարեկին կներեք, կներեք։ Լավ, մեկ հարց էլ։ Լավ, մեկ։ Ես չեմ արձագանքում։ Վերջերս իշխանական պատգամավորներից մեկը մեր եթերում այսպիսի անդրադառնալով սրբազան պայքարի այս շարժման մեկնարկին, այսպիսի մի հայտարարություն արեց, ասում է մարդիկ այդտեղ հավաքվել էին մայիսի 9-ին, քանի որ սրբազանը ասել էր մենք գնում ենք այնտեղ աղոթելու, ու ի սկզբանե ասել էր, որ մեր օրակարգում իշխանության փոփոխության պահանջ չկա։ Հետո հենց որ հրապարակից հայտարարեց իշխանության փոփոխության պահանջ, մարդիկ ցրվեցին տներով։ Այ ինչպես մեկնաբանել։ Ո՞վ է ասել։ Իշխանական պատգամավորներից մեկը անդրադառնալով մայիսի 9-ի պայքարին այդ օրվա։ Ասում եմ, որ հենց Սրբազան ասել է հրապարակում հավաքվել ենք աղոթել։ Այդպես է։ Լավ, էլի, այս անլրջությունները։ Շատ մարդ են հավաքվել, հետո երբ որ լսեցին իշխանության փոփոխության պահանջ։ Առողջություն եմ մաղթում այդ մարդու։ Պարոն Դանիելյան, չէ, պահի, պարոն Դանիելյան, երբ կվերսկսվի ակցիաները, երբ կանեք արդեն գործընթացներ։ Ակցիաները ոչ թե կվերսկսվի, ակցիաները հենց հիմա էլ տեղի են ունենում։ Մի երկու շաբաթ առաջ էլ են ակցիաներ եղել, մի քանի օր առաջ էլ են ակցիաներ եղել։ Չէ, գցելու դա ինչ ա, խնդրում եմ հարգանքով վերաբերվեք։ Այդ պրոցեսները նենց չի մեր համար ենք անում, մեր երկրի համար ենք անում, մի հատ էլ համակրանքով ասեք, գիտեք ինչ կա այդ ակցիաները անում ենք, չէ, ակցիաներն էլ, գործընթացներն էլ անում են արդյունք ակնկալելու համար։ Մենք արդյունք ակնկալելու համար ենք անում եւ ես հավաստիացած եմ, որ այդ ամեն ինչը պայքարը մի օր իրա պտուղները տալու է, որովհետեւ մեր պայքարը անանձնական է, մեր պայքարը մեր երկրի, մեր պետության համար է։ Ու հիմա որ ասում եք իրանցից, այն մեկից, այն մյուսից խոսում եք, անկեղծ ազնիվ դուրս ենք եկել պայքարի մեր հող ու ջրի համար։ Մեր հող ու ջրի համար ենք դուրս եկել պայքարի ու թող ամաչեն են մարդիկ, որոնք որ չեն միացել, մի րոպե, չեն միացել, այսպես առանցքային գործողություններ, որոնք իշխանափոխության կհանգեցնեն։ Օրինակ, ո՞րն եք համարում ոչ առանցքային։ Այսինքն ինչն է առանցքային, ինչը ոչ առանցքային է։ Այսօր հիմա հարգելի Նարեկ ջան, հիմա այսօր ես խնդիր եմ բարձրացրել խաղաղագործների եւ կոնյակ արտադրողների։ Հսկայական թվով մարդիկ այսօր տնտեսական մեծ վնասներ են կրում։ Ու տենց շարունակ տարբեր տնտեսվարողներ։ Հիմա այդ մարդիկ մնացել են անտեր, պետությունը իրենց դեր չի կանգնում։ Խոսում է ինքնիշխանությունից, խոսում է տարածքների ճանապարհների ապաշրջափակումից։ Հիմա Վրաստանի հետ հարց չի կարողանում լուծել։ Ասում է Վրաստանի հետ ունենք հրաշալի հարաբերություններ, դաշնակցային հրաշալի հարաբերություններ ունենք։ Ամիս ու կես է այդ տնտեսվարողը չի կարողանում անցնել Վրաստանի սահմանը։ Ինչի համար չի կարողանում անցնել, որովհետև անտեր է թողել պետությունը այդ մարդկանց։ Դու եթե մի ճանապարհ չես կարում, մի ճանապարհի հարց լուծես, եւ քու քաղաքացիները, քու ձեռներեցները չեն կարողանում իրենց ապրանքը արտահանել բացյան երկրներ, ԵԱՏՄ երկրներ, դու էլ ինչ մեծ հարցերի մասին ես խոսում, փոքր հարց եմ ասում։ Թվում է փոքր, բայց շատ մեծ է, որովհետև դրանից կախված արդեն վաղը մյուս օրը մեր գյուղատնտեսությունը, որ ոչ միայն գյուղատնտեսություն, այլ տնտեսական տարբեր ճյուղեր, անկում են գրանցելու, բայց հարցը չես կարողանում լուծես։ Ամիս ու կես շարունակ եւ այս ամբիոնից եւ գրավոր տարբեր դիմումներ եմ ուղարկել։ Այդ մարդիկ միլիոնավոր դրամների վնասներ են կրում։ Միլիոնավոր դոլարների, կներեք։ Ես մոտավորապես հաշվել եմ, մի քանի հազար աշխատատեղ մենակ փակվելու է, եթե, ասենք, էլ չհաշված այդ մուլտիպլիկատիվ էֆեկտը, որ կա իրենց հետ փոխկապակցված, էլ չեմ ասում խաղողագործների եւ այլ եւ այլ։ Մենակ չոր աշխատող, եթե սենց շարունակվի, այդ մարդիկ դռները փակելու են, որովհետեւ վարկեր են վերցրել, միջոցներ են վերցրել եւ այլ եւ այլ, եւ չեմ կարողանում Երբ կսկսեք գործընթացները։ Եվ դրա մի բան էլ ավելացնեմ, մի բան էլ ավելացնեմ։ Մի քանի շաբաթ առաջ ավերիչ կարկուտ է տեղի ունեցել, մեր քաղաքացիները, գյուղաբնակ մեր հայրենակիցները, ուրեմն միլիոնավոր էլի դրամների վնասներ են կրել։ Ինձ ասեցին, գնում ենք հաշվառենք, մինչև օրս որևէ մի լումա, որևէ մի դրամ այդ մարդկանց չի Պարոն փոխհատուցել։ Դանիելյան, կներեք, ես հարցնում եմ, երբ կսկսեք Նիկոլ Փաշինյանին հեռացնելու Դե հենց մենք նորից եմ կրկնում, հարգելիս, այդ պրոցեսները ավելի մեծ թափով, ավելի ակտիվ առաջիկայում Սրբազան հայրը դրա մասին կհայտարարի, օրվա մասին, բայց ուզում եմ նշել, որ այդ պրոցեսները չեն դադարեցվել, էլի։ Ասածիս նաև հիմքեր ունի, որովհետև այդ պայքարի շրջանակներում ներգրավված մարդիկ ամեն օր հայտնվում են անազատության մեջ, այսինքն տարբեր ուրեմն ակցիաների շրջանակներում, բայց ավելի թափով, ավելի մեծ մասշտաբի, կարծում եմ առաջիկայում դրա մասին կհայտարարի։